Փաշինյանը գրեթե ամենօրյա ռեժիմով ֆեյսբուքյան ձեռքով սրտիկներ է ցույց տալիս, դուք դա ձեզ վերագրում եք, և որքանով է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Էդ իրա սրտիկը թող իրա Աննային անի, մեր համար չանի սրտիկները։ Դա շատ տհաճ բան ա, տգեղ բան ա։ Ղեկավարը նման բան ո՞նց ա իրան թույլ տալի։ Ո՞նց ա իրան թույլ տալի, չի կարելի։ Սրտիկը ո՞րն ա, դու կարաս քո կնոջը սրտիկ անես, քո ընտանիքին անես, քո քույրիկին անես, բայց ամբողջ Հայաստանին սրտիկները ո՞րն ա, որ սոված մեռեք, հա։ Ա, դա ինչ, դա ամոթ էլ ա, ամոթ։ Երաշկ ուտելով ման գա, ընկած փողոցները, ինչ ասեմ, ամոթ ա, վարչապետը, սա որ ստեղ ընդեղ ա, դա երբ ա իրա կաբինետում նստում աշխատում, ես չեմ հասկանում։ Ոչ մի կերպ, ոչ մի ձևով։ Ես չեմ էլ նայում իրաց սրտիկ ա ցույց տալիս, ինչ ա ցույց տալիս։ Вообще, որ ինքը սկսում ա խոսել, ես փոխում եմ ալիքը։ Ճիշտն ասած, ինքը մի քիչ թիթիզ բաներ ունի, ես նկատել եմ, չէ, բա էլ չի, ինքը պիտի, բա էդ տենց ա, որ թուրք իր ատամները հաշվել ա, էդ էլ աս, բա էդ եմ ասում էլի, էդ եմ նոր ինչ էի ասում, ասում ինքը այնքան թույլ է, ինքը այնքան հզոր չի, ինքը շատ թույլ ա։ Կնգանից էլ բաժանվա, որ էլածը մնա կնգան, այդ բաժանությունը մի բան էլ ասեմ, ֆիկտիվ ա, ոչ մեկից թող չխաբի։ Պրոստո բաժանվա, որ վաղը միսօր պետությունը չասի, ինքը հանկարծ չընտրվի, պետությունը չասի, էսքան բան ունեիր, արի բերես որ տուս քեզի, ես քեզ ասեմ։ Հենց իրա պահը, իրա էլածը ուզեց պահպանի, բայց էդի սուտ ա։ Ես չեմ հավատում նա բաժան։ Ինքը իրա բանը պահելու համար, այդ ինչ որ ունի հիմա ստեղծել ա, այն վաղ չուներ ինքը, ես տեսել եմ իրա տունն էլ, իրա տորթն էլ, իրա կնգա մազերն էլ բզբզված, ոնց որ բան նստած լիներ, հավի են բաները, հիմա իրանք չես տենում հագուկ կապ, ասում ա, բանով էր վեկալ, էդ էս բան չկա, գոյություն չունի։ Ուղղակի ուզում եմ ասեմ, այդ բաժանությունը ֆիկտիվ ա, կներես, բայց դա կապիկություն ա։ Էդի լուբոյ էս երեխեն է կջոգի, ոչ թե սուտ ա։ Փաշինյանը գրեթե ամենօրյա ռեժիմով ֆեյսբուքյան սրտիկներ է անում, ո՞ւմ համար են այս Էդ իհարկե ադրբեջանցիների համար։ Իհարկե ադրբեջանցիների համար և թուրքերի համար։ Նա հային չի վերաբերում։ Այդ սրտիկները բացառապես կապ չունեն հայ ժողովրդի հետ։ Իսկ դա իշխանությանը վայել պահվածք ա, իշխանավորին վայել պահվածք։ Ոչ, ընդհանրապես, ես այն առաջի օրվանից, երբ որ Փաշինյանը մտավ կառավարական շենք և սկսեց ցուցադրական ձևով ցուցադրել այն սենյակները և պալատները, որոնք որին ես ասեցի, որ ես ինքս իմ մեջ ասեցի, որ սա չտես գյորմամիշ ա։ Ոնց են ասում ժողովրդական ասվածքը, տեսածինը պատից կախ, չտեսինը ճակտից կախ։ Ես ասեցի, որ սա լուրջ մարդ չի։ Եվ միևնույն ժամանակ նշեմ, իր հայրն էլ ա, ռուս լրագրողը, որ հարց տվեց իրան, ինքը ասեց, ինքը այդ ունակությունները, այդ կրթությունը չունի, որ կարա Հայաստան ղեկավարի։ Դրեք ուրիշի։